Ժամանակին հերավոր, շատ հերավոր երկրի մեջ գաբրեր քեղեցիկ, բայց հբար դու անցնասեր իշխանմը։ Ան ոչ ոք կհավներ ու ոչ ոքի օգնության կհասներ։ Քիշերմը ձերունի մորացկան մը գթագե անոր թուրը։ Խնդրեմ, կսե մորացկանը, թուրսը սաստիկ ծուրդ է ու փոթորիկ, այս քիշեր զիս ցերդունը գնթունիս։ Իշխանը արհամարհանքով գնայի ծերույնիին ու գհրամայե ծարաներուն։ Փագեցեք թուրը։ Խնդրեմ, գաղաչե ծերունին, մի խափվիր արդակին երևույթես, մի մերժեր զիս, փարիքիր փոխարեն քեզի կնվիրեմ այս սիրուն վարդը։ Վարդը, ինչ պիտի ենեմ ես վարդը, գսե իշխանը, ու թուրս կվանե ծերունին։ Ճիշտ այդ պահուն ծերունին գվերածվի երիտասարդ կախարդուհի իմը։ Ցերքի ճիբոդով կախարդե իշխանը, բալատն ու բալադականները։ Իշխանը կվերածե դքեղ ու ահրելի քազանիմը, բալադը մրայլ ու լքված թղյակի, իսկ բալադականները խոսուն իրերու։ Վարդը զոր առաջարկած էր տալ իշխանին մոգական վարդ մներ։ Ան բացված պիտի մնար, մինչև որ իշխանը 21 տարեկանը լար։ Անգե ետք պիտի թորմեր, եթե մինչև վերջին դերևին ինալը քազանը սիրեր մեկը ու սիրվեր անգե, կախարդությունը պիտի վերանար բալադեն ու ամեն բան պիտի գտներ իր նախկին վիճակը։ Տարիներ կանցնին, քազանը ամոթահար իր դեսքեն ավելի ու ավելի կամփոփվի ինքն իր մեջ։ Ան վստահ էր, որ ոչ ոք այլևս պիտի սիրեր զինք։ Վարդը սկսած էր թորմիլ։ Մշուշոտ օրմը ցիավոր ծերունիմը անդարին մեր ճամփան գգորսնցնե։ Հոսկը սուրա, հոնգը սուրա ու հետզ հետե ավելի ու ավելի գխորանա անդարին մեջ։ Քիշեր գլա, քայլերը գորնան, ցին գխրճի, ետ գերտա։ Սարսապահար ծերունին աբաստան մը գպնդրե։ Հանգարց հերուն լույս մը գնշնամարե, գպութա այն գոմ։ Թղյակ մը գտեսնե ու գմտնե ներս։ Բարև, ով կպնագի հոս, կպացական չէ ծերունին։ Պատասխան չստանար։ Հազիվ աթոր մը գճարե հանգստանալու, երբ թեմը գցցվին դարորինակ արարածներ, գլորիկ թեյնիկ մը, երկարավիզ աշտանակ մը ու սիրունիկ շամացույց մը։ Բարով եկար, անզանոթ ծերունի, քեզի տաքուկ թեյ մը հրամցնենք, գսեն անոնք շպտալով։ Ծերունին ապշած գնայի այդ տարորինակ արարածներուն ու տագավին պատասխան չտված, ականչին կհասնի սոսկալի որնոցմը, թեմը կցցվի ահրելի քազանմը, ծերունին կսոսկա, կփորձե փախչիլ, քազանը կհարցագի անոր վրա ու կմրնչե։ Հոս եկած է զիս ծաղրելու։ Երբեք, երբեք, ես մարզապես աբաստան մը գպնդրեի, անդարին մեջ ճամփաս կորսցուցի։ Քայլերը պիտի խոշոդեին զիս, կը բացական չէ ծերունին։ Աբաստան, ահա քեզի աբաստան, կը կորա քազանը ու կպանդարգե ծերունին աշտարագին նգուղին մեջ։ Արավոտուն ծերունիին քեղանի աղջիկը հրան աչև ծիուն վրնչունը գլսե, կշտապե թուրս։ Ինչ տեսնե, ցին առանցին էր, իսկ հայրը չգար, անմիջապես կհեծնե ցին ու անոր առաջնորդությամբ կհասնի թղյակ։ Զինք կթիմավորեն գախարտված իրերը ու բարի կալուստ մաղթելե ետ կարաջնորդեն խոր նգուղը։ Քեղուհին հազիվ կտեսնի հայրը կհեկեգա։ Հայրիկ, ով պանդարգեց քեզ հոս։ Ռ կլսվի քազանին ահրելի որնոցը։
Քեղուհին սարսափահար գաղաչե։ Խնդրեմ, հայրս հիվանդ է, չի թիմանար տանչանքի։ Ազատ արձակեցինք, փոխարենը, եթե գուզես, ցի սպանդարգե։ Խազանը կհոժարի։ Ազատ կարցագե ձերունին, իսկ աղջիկը կպանդարգե իր մոտ։ Անոր կդրամատրե սենյակմը ու կպատվիրե։ Թղյակին մեջ գրնասն էլ ինչ որ ուզես, երթալ ուր որ ուզես, բացի արևելյան կողմը գտնվող սենյակեն։ Հոն երթալ բացարձակապես արգելված է։ Այս այն սենյակն էր, որուն մեջ իշխանը պահած էր գաղարտական վարդը։ Քեղուհին շուտով կմտերմանա պալատի բնակիչներուն հետ, անոնք կճանան ամեն քնով ուրախ պահել զինք։ Թերևս ան օր մը սիրեր քազանը ու այնադեն։ Բայց քեղուհին կխուսափեր քազանեն, անոր գոշ վերապերմունքը ցավ ցուցած էր իր հոգին։ Ան հաջախ կարանցնանար սենյակը ու հիշելով ձերունի հայրը ժամերով գուլար։ Քիշերմը ան թուրս կուկա իր սենյակեն ու ընդարձակ թղյակին մեջ շրջելով կհասնի արգելված վայրը։ Շուրջը մարդ մարդասանք չի տեսներ։ Գամացուկ մը կհրե սենյակին թուրը ու կմտնե ներս։ Սեղանին վրա կնշմարե վարդը, կմոտենա հոտոտելու։ Հազիվ ցերքը գերգարե, քազանը վրա կհասնի ու կքորա։ Չէ՞ որ ըսկու շացուցի քեզի, որ այս սենյակը չմտնես։ Քեղուհին սարսափահար թուրս կվազե, ցին կհեծնե ու կփախչի։ Թուրսը խավար էր, անոթի քայլերը համեղ որս մը կպնդրեին։ Ու ահա քեղուհին, անոնք անմիջապես կշրջապատեն ձայն ու կսկսին հարցագումի։ Քեղուհին ի զուր կփորձե փախչիլ։ Հանգարց ուրգե ուր կհայտնվի քազանը, ան ամբողջ ուժով կհարցագի քայլերուն վրա, կպզկտե ձանոնք, իսկ ինք վիրավոր և ուժասպար գինա քեդին։ Քեղուհին զգուշությամբ կվերցնե զայն քեդնեն, գնստեցնե ցյուն վրա ու գտանի թղյակ։ Արյունը գաթիլ-գաթիլ կծորեր քազանին թևեն, անաթորին վրա բազմած կդքար, կորնար։ Քեղուհին քնքշությամբ կխնամե անոր վերքը ու կշշնչա։ Շնորհակալ եմ, որ կյանքս փրկեցիր, ու քոտրիկ ճպիտ մը կնշմարվի քազանին դխուր թեմքին վրա։ Անգեյետ կանոն կդառնան սիրով ընկերներ։ Քազանը քեղուհին կդրամատրե իր հսկա քրատարանը։ Ան առաջին անգամ լալով կյանքին մեջ գարդոներ ուրիշին մոդենալ իր անձնական իրերուն։ Թեյնիկը, մոմագալն ու ժամացույցը ուրախ էին իր մով։ Քազանը փոխված էր, դարձած էր քնքուշ ու սիրարիլ։ Քազանն ու քեղուհին ամբողջ օրը իրարու հետ կանցնեին, քիրքեր կգարտային, թրջուններ կգերագրեին, գերքեին ու կզվարճանային։ Քիշեր մը քազանը կհարցնե քեղուհին. «Քեղուհիս, ուրախ ես ինձ մով»։ «Անշուշ կպասականչե քեղուհին»։ «Միայն թե հայրս կարոցած եմ, կուզեմ զայն տեսնել, անհիվանդ էր, բետ կուներ խնամիքիս»։ Քազանը կդադամսի. «Արդոներ անոր երթալ, թե վերջապես կմրմնչե, ազատ կթողում քեզ»։ Քյուղին մեջ իրարանցում գար։ Քաչարի որսորդը, որ կփապակեր քեղուհին հետ ամուսնանալ ու ամեն անգամ կմերժվեր անգե, իմանալով, որ ան կփնակի քազանի մը հետ, կթրթե քյուղացիները, որ հարցագին թղյակին վրա ու սպանեն քազանը, ապա թե ոչ ան օրմը գրնար հարցագիլ քյուղին վրա ու դակնու վրա ընել զայն։ Քյուղացիները նետով
Նիզակով ու հսկա մահակներով զինված գարշավեն թղյակին վրա, գխորդագեն թարբասը ու գխուժեն ներս։ Կախարդված իրերը իրենց համեստ միջոցներով կփորձեն թիմացրել հարցագումներուն, քազանը չի մասնակցիր անոնց, գմնա լուր ու անդարբեր։ Չէ՞ որ քեղուհին իր մոտը չէր ու իրեն համար կյանքը այլևս առանց անոր իմաստ չուներ։ Վարդին վերջին դերևը ինալու վրա էր։ Որսորդը մահակ մծերքին կադաղորեն կբարձրանա դանիկ ու կհարցակի քազանին վրա, ահեղ կռիվ մը կսկսի անոնց միջև։ Քազանը ուշքին հարվածով քեդին կփրե որսորդը, բայց չսպաններ զայն։ Հանկարծ կլսե քեղուին կանչը. «Ես եկա, ես եկա»։ Քազանը հազիվ կթարնա, որ տեսնե զայն, որսորդը գրգին կհարձակի անոր վրա ու կհարվածե զին կրնագեն։ Քազանը շնչասպար գինա քեդին, իսկ որսորդը հավասարագշրությունը գործընցնելով կկլդորի վար։ «Քեղուհիս, վերաթարցար»։ Կշշնչա քազանը. «Վերաթարցա, ալ մոդդ պիտի մնամ»։ «Խնդրեմ, զիս առանցին մի ծքեր, ես կսիրեմ քեզ»։ Կհեգեգա քեղուհին։ Քազանը կժպտա ու կփագե աչքերը։ Վարդին վերջին դերևը գինա քեդին։ Ուշեր թե։ Հանգարց երգինքեն լույսեր կշողշողան, պալատը կթրթա, քազանին մարմինեն գայծեր կժայթքեն։ Ան կսկսի այլափոխվիլ, քեղուհին ապշած կնայի, տեքեղ ու ահրելի քազանին փոխարեն կհայտնվի քեղաթեմ երիտասարդ մը, խոսուն իրերը գևերածվին մարդկային արարածներու, բալատը կփալփլի ու ամենքը մեկ կողջունեն զիրար։ Իշխանը շնորհակալություն կհայտնե քեղուհին, որ իրեն սորվեցուց սիրել ու սիրվիլ, ըլալ բարեսիրտ և խղճամիտ, և օգնության հասնիլ կարոդյալին։ Անոնք միադեղ իրենց ծերունի հոր ու դան անդամներուն հետ գաբրին ուրախ ու երջանիկ և իրենց բարի վարմունքով օրինակ կդառնան բոլորին։